Սոսեպտեմբերի 29-ին հինգշաբթի առաջին ներածականը սկսում է աշխատանքն ողջ եթերում։ Առաջիկա ժամերին տաղավարում կաշխատեմ ես Արթուր Աղավեկյանը՝ զ բարի լույս։ Երեք ադրբեջանի զինված ուժերը կրկին դիմել են Սադրանքի հայկական կողմունի 3 զո։ Պաշտպանության նախարարությունը տեղեկացրել է, որ ժամը 18-ից սկսած ադրբեջանական ստորաբաժանումները ականանետերի եւ խոշոր դրամաչափի հրաձգային զինատեսակների գիրառմամբ գրակ են բացել սահմանի արևելյան ուղությամ տեղակայված մարտական դիրքերի վրա։ Հայկական կողմը դիմել է պատասխան գործողությունների։ Բաքուն հայտնում է մեկ վիրավորի մասին։ Ժամը 22-ի դրությամբ իրադրությունը սահմանին հարաբերականորեն կայուն է։ Հերթական ագրեսիայից հետո վարչապետ Նիկոլ Փաշինյանը գրառում է Արել Twitter-ի իր էջում. Ադրբեջանական նոր հարձակման հետևանքով այսօր Հայաստանի տարածքում 3 հայ զինվորե զող벨 սա հարցակում է հայաստանի անկախության ինքնիշխանության եւ ժողովրդավարության դե ադրբեջանական ներխուժումը պետք է դատապարտվի եւ դատարեցվի գրելե վարչապետը բացարձակ անդրաժեշտություն համարելով ադրբեջանական զորքերի դուրսբերումը եւ միջազգային դիտորդական առաքելության տեղակայումը ադրբեջանական օկուպացիայիստ ուժած հայկական սահմանամերց տարածքներում Դատապարտող հայտարարությամբ է հանդես եկել Նաև արտգործնախարարությունը նոր սադրանքը որակելով որպես սեպտեմբերի 13-ի ագրեսիայի շարունակություն եւ բացահայտ արհամարանք միջազգային հանրության եւ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի անդամ պետությունների կողերին պահպանելու ձերբերված Ավելին Ադրբեջանի նման օրինակ سا դրանք նպատակունի ծախողելու երկու երկրների արտաքին գործերի նախարարների հանդիպումը, որի կազմակերպման շուրջ քննարկումներ են ընդնանում, նշել է արտգործնախարարությունը։ Երևանը նաև հորդորել է միջազգային համդրությանը գործուն քայլերով ու մեխանիզմներով ճնշում գործադրել Ադրբեջանի ռազմակախական ղեկավարության վրա, հերադատարի ռեժիմը խստագույնս պահպանելու, Հայաստանի ինքնիշխան տարածքը ըլքելու նոր ագրեսիաները կանխելու համար։ Խաղաղությունը չի կարող պարտադրվել Twitter-ում գրել է հարավային Կովկասի եւ Վրաստանում ճգնաժամի հարցերով եվրամիաության հատուկ ներկայացուցիչ Տոյ Վոկլարը անդրադառնալով վերջին հրաձգությանը եւ հայկական կողմի կորուստերին։ Այս եւ շատ այլ անիմաս զոհերի արկայությունը սնուցում է ապելություն ու անկայունությունը, գրել է Կլարը հավելելով. անվտանգությունը հնարավոր է միայն երբ սահմանները հարգվում են եւ զորքերը դեմ առ դեմ կանգնած չեն մոտ տարածության վրա։ ԵՀԿ Մինսկի խմբի ֆրանսիացի համանախագահ Բրիս Ռոքֆեյը այցելելու է Երևան։ Նա մինչև Շապաթա վերջ կայցելի Բաքու, ապա Երևան աճակցելու եւ խթանելու բոլոր չլուծված հարցերի լուծումների որոնման հայտնում է Ֆրանսիայի արտաքին գործերի նախարարությունը։ Նշվում է նաեւ, որ Ռոքֆեյը այնուհետև կայցելի Վրաստան։ Իտեփ սահմանային այս լարվածության ընթացքում Ռուսաստանի դեսպանությունը հաղորդագրություն տարածեց, հայնելով, որ դեսպան կոպիրկինը եւ դեսպանությունը գիծ ռազմական ու ռազմաօթային կծորտ Կոսովը այցելել են Ջերմուկ եւ Գորիս խաղակներ։ Նրանց ուղեկցել է հայ-ռուսական զորքերի միացյալ խնባվորման հրամանատար Փարվանյանը։ Օպիթկինը տեղում հանդիպել է հայկական բանակի հերամանատարության հետ, ցանոթացել հայ-ադրբեջանական սահմանին ծiroխ իրավիճակին եւ այն վնասներին, որ սեպտեմբերի 13-ին 14-ին գնդակոծությունների հետեւանքով պատճառվել էին սահմանամերձ բնակավայրերին։ Դեսպանն այցելել է նաեւ Գորիսում եւ Սիսիանում ռուսական զորախմբերի տեղակայման վայրեր։ Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը Ամերիկայի Զինին տված հարցազրույցում արտյունավետ է գնահատել Ադրբեջանի նախագահի օգնական Հիկմետ ហាջիևի հետ հանդիպումը, որը հիացցնեմ կազմակերպել էր Միացյալ Նահանգների նախագահի ազգային անվտանգության հարցերով օգնական Ջեք Սալիվանը։ Գրիգորյանը տեղեկացրել է, որ ហាջիևի հետ քննարկել է Լեռնային Ղարաբաղի Կառավարման Օրակարգը եւ տարածաշրջանում խաղաղության հաստատման թեմաներ՝ ներառյալ ճանապարհների ապաշրջափակում, սահմանազատում եւ սահ վտանգության խորթի քարտուղարը նշել է նաև, որ իր պաշտոնական այսի օրակարգում էին նաև Հայաստան-Միացյալ Նահանգներ հարաբերությունների զարգացման հարցերը։ Նա անդգծել է, որ Հայաստանն ընդլայնում է Միացյալ Նահանգների հետ ռազմավարական երկխոսության թեմաները սկսած տտտեսությունից, ոչ թե ժողովրդավարություն եւ անվտանգություն։ Գրիգորյանը հայտարարել է, որ Հայաստանը հաստատակամ է գտնելու լուծումներ, որոնք կապահովեն երկրի անվտանգությունը։ Անվտանգության խորհրդի քարտուղարի գրասենյակից նաև հայտնել են, որ Արմեն Գրիգորյանը Վաշինգտոնում հանդիպել է Միացյալ Նահանգների ներկայացուցիչների պալատի հայկական հանզնախմբի համանախագահ Ֆրանկ Փալոնի հետ։ Գրիգորյանը մանրամասներ է ներկայացրել Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ Ադրբեջանական զորքերի ձեռնարկած լայնածավալ ագրեսիայի ու դրա հետևանքների վերաբերյալ։ Քննարկվել են հայ-ամերիկյան բարեկամական հարաբերությունների օրակարգային հարցեր։ Թուրքիայի ազգային անվտանգության խորհուրդը նախագահ Էրդողանի գլխավորությամբ կայացած նիստից հետո հորդորել է հայ-ադրբեջանական հակամարտության կарկավորման գործում ներգրաված բոլոր կողմերին նպաստել Երևանի և Բաքվի միջև քաղաղության հաստատմանը։ Խորհուրդը կրկին վճռական աջակցություն է հայտնել Ադրբեջանին՝ ըմբննելով թե Բաքուն մեծ ջանքեր է գործադրում կայուն խաղաղության հասնելու համար բոլոր երկրները հատկապես տարածաշրջանի պետությունները պետք է անկեղծորեն նպաստեն խնդրի կարգավորմանը ոչ թե թեժացմանը հայտարել է Թուրքիայի ազգային անվտանգության խորհուրդը Հնդկաստանը Հայաստանի հետ հերթիրների արկերի եւ ռազմամթերքի մատակարարման բավականին խոշոր ապտվեր է ստորագրել գրում է Economic Times Երկու երկրների կառավարությունները ցտաղբյուրի ցանկի եւ զինամթերքի անխափան մատակարարումն ապահովող միջպետական միշարք պայմանագրեր են ստորագրել այս ամսվա ընթացքում։ Հայաստանը Հնդկաստանից կստանա ժամանակակից ինակա հրթիռներ եւ հակատանկային զենք։ Ռազմական գործարքի գինը գնահատվում է մոտ 270 միլիոն դոլար։ Ինակա հրթիռները ունեն 40 կիլոմետր հեռահարություն եւ ճշգրիտ հարվածի կարողություն։ Այս Հերթիրային համակարգի բարձր արդյունավետությունը ապացուցվել է Կաշմիրի Լեռնային շրջաններում Պակիստանի դեմ պատերազմում։ Արցախի արգորս նախարար Դավիթ Բաբայանը եւ գլենդելի քաղաքապետ Արտաշես Սկասախյանը ստորագրել են համաձայնագիր Մարտունին եւ գլենդելը քույր քաղաքներ հրջchakելու մասին։ Համաձայնագիրը խոստանում է մշակութային, քրթական եւ հումանիտար նպաստներ ել քաղաքին։ Գլենդելի քաղաքապետը հայտարարել է, որ այս փաստաթղթով արտահայտում են իրենց աջակցությունը Արցախի հայերի ինքնորոշման իրավունքին եւ պնդում, որ Ադրբեջանը պետք է պատասխանատվության ենթարկվի հայ ժողովրդի դեմ սանզազերծ ագրեսիայի համար ջեֆ ամերիկյան կառավարությունը պետք է դադարեցնի ռազմական օգնությունը ադրբեջանին։ Մարդու իրավունքների պաշտպան Քրիստինե Գրիգորյանը հանդիպել է Եվրոպայի խորհրդի Վենետիկի հանձնաժողովի նախագահ Կլեր Բազի Մալորիի հետ։ Իրավական քննարկումներից զատ պաշտպանը ներկայացրել է սեպտեմբերի 13-ից 15-ը ադրբեջանի իրականացած ռազմական հանցագործությունները, այդ թվում քաղաքացիական անձանց եւ կենսական գենսական ինտակառուցվածքների ուղակի թիրախավորման դեպքերը աշմյացնում հราวիրված հայտնի հավաքից հետո այդ ձևաչափի նշանակության վերաբերյալ դիրքորոշում է հայտնել նաև երրորդ նախագահ Սերսարքսյանը բայցի տարբերություն առաջին եւ երկրորդ նախագահների բավարարվել է միայն հայտարարությամբ Սարգսյանն այն կարծիքին է, որ այս փոլուն վեհապար հայրապետի մոտ նախկին նախագահների մասնակցությամբ քննարկումները հնարավորություն են տալիս ստեղծված ծանրագույն վիճակից ելքերը համակողմանի քննարկելու եւ մեր պետությանն ու ժողովրդին իրատեսական կշռադատված լուծումներ առաջարկելու։ Սրան զուգահեռ Սարգսյանի համոզմամբ առողջ դատող քաղաքական ուժերը պետք է շարունակեն ամենօրյա աշխատանքով հասարակության մեջ արդյուն պահել պայքարի ոգին։ Նախկին նախագահը գողնակությամբ փաստում է, որ իր երկու գործընկերների վերջին ելույթները մի կողմից հանդրային դիսկուրսը ակտիվ են ապահում, մյուս կողմից բաց են ապահում դուրը հետագա հանդիպումների եւ քննարկումների համար։ Պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը կշարունակի մնալ կալանքի տակ։ Հակակոռուպցիոն դատարանը մերժել է ամբիտան հرتիռների գործով անցնող նախկին նախարարին կալանքից ազատելու միշտորթությունը։ Ղափանման միջոցը փոխելու համար որպես գրավեր առաջարկվել Տոնոյանի բնակարանը 35 միլիոն դրամի դիմաց։ Դատարանը պարզաբանել է, որ Տոնոյանը եղել է բարձրաստիճան պաշտոնատար անձ եւ կարող է ազդեցություն ունենալ գործով անցնող անձանց վրա, որոնք հիմնականում պաշտոնական նախարարության գործող եւ նախկին պաշտոնյաներ են։ Ռուսաստանի պետդ Դուման հոկտեմբերի 3-ին արտահերտ նիստ կգոմարի որոշումներ ընդունելու 도նեցկի, Լուգանսկի, Խերսոնի, Նիկոլայևի եւ Զապորոժեի շրջաններում անցկացված հանդրախවեների արդյունքների վերաբերյալ։ Հայտնել է Ռուսաստանի խորհրդարանի ստորին պալատի նախագահ Վյաչեսլավ Վոլոդինը, ակնկալվում է, որ խորհրդարանի վերին պալատը Դաշնային խորհուրդը Ուկրաինական տարածքների յուրացմանը հավանություն կտա հաջորդ օրը, հոկտեմբերի 4-ի նիստում։ Իհեացնեմ ըստ հերապարակvast տվյալների բնակչության շուրջ 90% -ը կողմ է քվեարկել Ռուսաստանին միավորվելուն։ Իհեացնեմ նաև, որ Ռուսաստանի արտգործնախարարությունը հանդրախվեների անցկացումը համարել է միջազգային իրավունքի նորմերին և սկզբունքներին լիովին համապատասխան։ Արտաքին գերատեսչությունը անդգծել է, որ Դոնբասի և Հարավային Ուկրաինայի բնակիչներ նոկտվել են ինքնորոշման իրենց օրինական իրավունքից հղումանելով մաքի կանոնադրությանը եւ այլ միջազգային համաձայնագրերի։ Ուկրաինան եւ արևմուտքը դատապարտել են այդ հանդրախվենները, դրանք որակելով կեղծիկ եւ votes-ն ձկություն Ուկրաինայի տարածքների նկատմամբ։ Նրանց է միացել նաեւ Վրաստանը։ Ուկրաինական տարածքի բռնազավթման այդ փորձերը անընդունելի են։ Վրաստանը վճռականորեն աջակցում է Ուկրաինայի ինքնիշխանությունը եւ տարածքային ամբողջականությունը՝ հայտարելել է Վրաստանի արտգործնախարարությունը Twitter-ին։